Բայց ես Արգել հերոստատի տողնա LATV 12-ի եթերում օբյեկտիվ լրատվականն է։ Ձեզ համար տաղավարում կաշխատի Քրիստինա Հակոբյանը։ Այժմ օրվա կարևորի մասին։ Հայաստանը չի ստանա Եվրամիության կողմից 75 միլիոնի աջակցությունը։ Հայաստանը չի ստանա Եվրամիության 75 միլիոն եվրոյի աջակցությունը։ Եվրամիությունը կոչի անում Հայաստանի իշխանությանը կատարել բարեփոխումների վերաբերյալ իր պարտավորությունները, այդ թվում արդարադրության ոլորտում վրա ճողովրդի շահերից ելնելով և Եվրամիություն Հայաստան ապակա հարաբերությունների համար։ Հայաստանում Եվրամիության ներկայացության ղեկավարի ժամանակավոր պաշտոնակատար Ջուլիան Գրամբի հայտարարությամբ 150 միլիոն եվրո մակրոֆինանսական օգնությունը, որի կեսն արդեն փոխանցվել է, նպատակ ուներ կօգնել Վրաստանի բնակչության համաճարակի դեմ պայքարում։ Ինչ վերաբերում է Վրաստանի դիրքորոշմանը, վարչապետ Ղարիբաշվիլիի խոսքով հատուկ պայմաններով փոխանցվելիք 75 միլիոն եվրո օգնություն ստանալուց հրաժարվելու որոշումը կայացվել այն պատճառով, որ երկրի տնտեսությունը զարգանում է, բյուջեում փող է հավաքվել և լրացուցիչ պարկ կուտակելու կարիք չկա։ Վրաստանում ավելի քան 1.200.000 պատվաստում է իրականացվել։ Վրաստանի հիվանդությունների վերահսկման ազգային կենտրոնի տվյալներով օգոստոսի 31-ին COVID-19-ին դեռ պատվաստվել է 26.201 մարդ։ Մարտի 15-ից սկսած երկրում ընդհանուր հաշվով կատարվել է 1.210.746 պատվաստում։ Մեկ տեղաչափով պատվաստվել է 802.083 մարդ, ամբողջությամբ 393.420 մարդ։ Օգոստոսի 27-ից մինչև նոր խմբականակի ընդունումը դադարեցվել է Սինոֆարմի առաջին տեղաչափով պատվաստվել ցանկացողների գրանցումը, երկրորդ տեղաչափով պատվաստումը շարունակվում է։ Նախորդին Վրաստանում գրանցվել է նոր կորոնավիրուսը 3886 դեպք։ Ընդհանուր առմամբ մեր երկրում գրանցվել է կորոնավիրուսի 553.657 դեպք։ Նախորդին կատարվել է 52.162 տեստ, որից 30.129-ը հակամարմինների, 22.033-ը PCR տեստով։ Երկրում ընդհանուր հաշվով վարակը հաղթահարել է 457.517 մարդ։ Վարակից մահացել է ևս 74 մարդ, ընդհանուր 7.482 մարդ։ 3 օգոստոսի 31-ին կորոնավիրուսից մահացել է Մաղաքյա վարդապետ Ամիրյանը։ Օգոստոսի 31-ին կորոնավիրուսի հետևանքով բաղկանվել է Մարիա Թորսուր Փեշմիածնի երիտասարդ միաբան հայորդաստանների հոգևոր տեսուչ հոգեշնոր Տեր Մաղաքյա վարդապետ Ամիրյանը։ Հոգեշնորը 2019-2020 թվականներին հոգևոր ծառայությունը իրականացնել Ջավախքում։ 2019 թվականի մարտ ամսին նորին Սուրբ Օծություն Տեր Տեր Կարեքին երկրորդ ծայրակում Պատրիարք և ամենայն հայոց կաթողիկոսի հայրապետական տնօրինությամբ հոգեշնոր Տեր Մաղաքյա վարդապետ Ամիրյանը ծառայությանները կոչվել վրա։ Հոգեշնոր Տեր Մաղաքյա վարդապետ Ամիրյանը ծառայության էր կոչվել Վիրահայոց թեմում։ Նա նշանակվել է Սամսկա Ջավախքի և Ծաղկայի ընդհանուր առաջնորդական փոխանորդ։ Վաղ հաղալքալակում տեղումների հավանականությունը 66% է, օբյեկտիվի համար այս կանն էինք նախատեսել ցտեսություն։